շատ առաջարկներ եմ ստացել Եվրոպայում ապրելու կամ այլ ուրիշ տեղերում, հա, այս ամեն ինչով զբաղվելու, յոգայի դպրոցներ բացելու, բայց ես մնացել եմ այստեղ ու դեռևս մնում եմ այն համոզմունքին եւ այն նպատակին, հա, որ ես այստեղ եմ ուզում տարածեմ այս գիտելիքները, որովհետեւ այս գիտելիքները նախ փոխել է իմ կյանքը։ Ու իմ կյանքը փոխելով ես զգում եմ, հասկանում եմ, տեսնում եմ, որ նաև օգնում եմ շատերին ու մեծ սիրով դա անում եմ։ Եվ տեսնում եմ, որ իմ հայրենակիցների մեջ շատերին օգնում եմ, եւ ես էլ ոնց որ իմ ներդրումը այդպես եմ ունենում։ Հայրենիքին ավելի առողջ տեսնելու, ժողովրդին ավելի առողջ տեսնելու, ավելի բարեկեցիկ տեսնելու, հա, որովհետեւ շատ բաներ, Արտակ ջան, գալիս է մարդկանց մտքից եւ մտածողությունից։ Մենք պետքա այդ միասնականության, հա, այդ պետքա մեր անձից դուրս տեսնելու, հա, նաև ընդհանուրի շահը տեսնելու, ընդհանուրի մասին մտածելու։